կալանավոր վելեն բարձրաստիճան սպաներ զորամասի վրանները հափշտակելու եւ դրանք պաշտպանության նախարարությանը վաճառելու համար։ Քնչական կոմիտեն հայտնում է, որ կալանավորվել են Հայաստանի պաշտպանության նախարարության եւ զինված ուժերի բարձրաստիճան սպաներ, զորամասի վրանները հափշտակելու, ապա նույն վրանները նախարարությանը վաճառելու համար։ Պարզվել է, որ զորամասերից մեկի թիկունքի պետ գնդապետը նույն զորամասի իրային ծառայության պետի հետ համաձայնությամբ հափշտակել է զորամասի հաշվեկշռում գտնվող զինվորական նշանակության 6 հատ չօգտագործված վրանները։ 6 վրանները հաշվառվել են իբրև 2020 թվականի սեպտեմբերի 27-ից մինչև նոյեմբերի 9-ը տեղի ունեցած մարտական գործողությունների արդյունքում անվերադարձ կորսված եւ այդ եղանակով հափշտակել են ընդհանուր 6.7 միլիոն դրամ արժողությամբ վերոնշյալ վրանները, ասված է հաղորդագրությունում։ Այնուհետև թիկունքի պետը եւ իրային ծառայության պետը համաձայնություն են ձեռք բերել հափշտակված վրանները պաշտպանության նախարարությանը վաճառելու վերաբերյալ։ Հանցավոր մտադրությունն ավարտին հասցնելու նպատակով զորամասի թիկունքի պետը նախնական համաձայնություն է ձեռք բերել զինված ուժերի գլխավոր շտաբի թիկունքի վարչության իրային ծառայության պետ գնդապետի հետ։ Հափշտակված գույքը նախարարությանը մատակարարելու վերաբերյալ հայտնում է կոմիտեն։ Գործարքը կատարելու նպատակով զորամասի թիկունքի պետը օգոստոսի 10-ին այցելել է ՊՆ վարչական համալիր, որտեղ հանդիպել են զինված ուժերի թիկունքի վարչության իրային ծառայության պետին։ Զինված ուժերի թիկունքի վարչության իրային ծառայության պետը խմբային շահերից ելնելով չարաշահել է իր պաշտոնյական դիրքը, նա օգտագործելով ՊՆ կարիքների համար վրանների ձերբերման անհրաժեշտությունը եւ տեղյակ լինելով զորամասի թիկունքի պետի մոտ առկա վրանների նախարարությունից հափշտակված լինելու հանգամանքի մասին նախաձեռնել է նշված թվով 6 վրանները ՊՆ-ի կողմից ձերբերելու գործընթաց, որի արդյունքում մինչև համապատասխան գնման պայմանագրի կնքելը հափշտակված վրանները մատակարարվել են ՊՆ կենտրոնական իրային բազա, որից հետո օգոստոսի 20-ին նոր միայն կնքվել է վրանների գնման վերաբերյալ պայմանագիր եւ կատարվել է վճարում, նշված է հաղորդագրության մեջ։ Քնչական կոմիտեն տեղեկացնում է, որ զորամասի իրային ծառայության պետը, նույն զորամասի թիկունքի պետը եւ զինված ուժերի թիկունքի վարչության իրային ծառայության պետը ձերբակալվել են։ Վերջին երկուսի նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվել է կալանավորումը։ Բա որ բարեկրթությունն ու մնացածը մի կողմ դնեմ ու սկսեմ իրեն իրենց անուններով կոչել։ Այս նկարի տղերքն էլ գիտեն ես ով եմ, մեր հանրությունն էլ գիտի թե ես ով եմ։ Ի դժբախտություն ձեզ, ձեզ էլ գիտեն։ Ալեքսանյանը ընդդիմությանը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Վահագն Ալեքսանյանը Facebook-յան իր էջում գրում է. «Ժողովուրդ ջան, կպեք գործների տալի։ Մի ամբողջ ընդդիմադիր ուժ, ինչ ունի չունի պատգամավորներից մինչև օգնական, հանել լծրել է դուրս, որ տպավորություն ստեղծի, թե Ալեքսանյան Վահագը բանակում եղել է իրենց բարերով ասած գործ տվող, ու կամ բանակային ոչ կանոնադրային հիերարխիայում զբաղեցրել է ցածրագույն տասովշիկի կարգավիճակ. Հոդուկ ֆսիխոպաթ չեք, հարգելի ընդդիմադիրներ ու կամ մազոխիստ, ախր մարդ ես, բավոր բարեկրթությունն ու մնացածը մի կողմ դնեմ ու սկսեմ իրեն իրենց անուններով կոչել. Ես եմ, ես նկարում եմ ես, աժը ամբյոնում եմ ես. Ես նկարի տղերքն էլ գիտեն, թե ես ով եմ, մեր հանրությունն էլ գիտի, թե ես ով եմ, ի դժբախտություն ձեզ, ձեզ էլ գիտեն։ Հետ գրություն, ընկերներ, մեր Վիլիայի համար շատ չանհանգստանաք, այն ժամանակ անհամեմատ թեթև էի։ Այս ընդդիմության համար պետական գաղտնիքը պետք է լինի առավելագույնս անհասանելի։ Կառավարության հետ ազգային ժողովի վերջին հարցու պատասխանի ժամանակ Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Ղազինյանի վարչապետին ուղղված հարցից հետո պարզ է դառնում շաբաթներ առաջ նրա կողմից ձեռնարկված մեկ այլ նախաձեռնության իրական մոտիվը։ Արթուր Ղազինյանը համոզված պնդում էր, որ ազգային անվտանգության ծառայությունը պարտավոր է պատգամավորներին տրամադրել պետական գաղտնիքի ամբողջական հասանելիություն։ Պետական գաղտնիքին պատգամավորների ամբողջական հասանելիության իրավունքի հարցը ինքնին բավականին բարդ հարց է, ցանկացած պարագայում աքսիոմատիկ իմաստով։ Ընդհանրապես պետք է հասկանալ, կա որևէ երկիր, որտեղ խորհրդարանի պատգամավորն ունի պետական գաղտնիքին ամբողջական հասանելիություն, գրում է առաջին լրատվականը։ Բանն այն է, որ պետական գաղտնիքին որևէ պատգամավորի առավելևս Արթուր Ղազինյանի նրա վերաբերյալ արմատացած կասկածների ամրապնդումից հետո ամբողջական հասանելիության պարագայում նրան առնվազն պետք է տրամադրվի պետության առաջին դեմքին հավասարազոր անվտանգային ծառայություն, որը նրա հետ կտեղաշարժվի ամենուր, որովհետև պետական գաղտնիքը պետք է ունենա համարժեք պետական պահպանություն։ Հենց միայն այդ հանգամանք արդեն իսկ ցույց է տալիս այդ օրինակ պահանջի մեղմասած անհամարժեքությունը պետական կյանքի տրամաբանությանը։ Սակայն կամի հանգամանք, որն ինքնին ավելի դյուրացնում է հարցը կամ դրա պատասխանը, Հայաստանի ներկայիս խորհրդարանի պարագայում, որտեղ Արթուր Ղազինյանն ու նմանները վխտում են, խորհրդարանի ընդդիմադիր հատվածում պատգամավորներին հաստատ չի կարելի թույլ տալ պետական գաղտնիքի ամբողջական հասանելիություն, ընդ որում դրա պատճառները երկուսն են՝ պատգամավորների մի մասի քաղաքական բավարար հասունության ակնհայտ բացակայությունը և պատգամավորների մի մասի պետական շահը խմբային կուսակցական հետաքրքրություններից վերդասելու ակնհայտ հակվածությունը։ Ընդդիմությունը, որը ներկայացված է այսօր
Հայաստանում առնվազն իր падգամավորների մի զգալի մասով բազմիցս ցույց է տվել, որ բացարձակ հետաքրքրված չէ պետական շահի գերակայությամբ եւ հանուն քաղաքական կոնյուկտուրայի եւ նպատակների պատրաստի օգտագործել անգամ հրաապարակման հանրայնացման ոչ ենթակա հանգամանքներ քարոշչական դաշտում սեփական նպատակներ սպասարկելու համար։ Հետևաբար ամեն ինչ դառնում է ավելի պարզ եւ հեշտ, այդպիսի падգամավորական կորպուսին պետական գաղտնիքը ոչ թե պետք է լինի ամբողջապես հասանելի, այլ պետք է լինի թերևս առավելագույնս անհասանելի եւ անմատչելի։ Քաղաքական ընդդիմությունը պետական շահի պաշտպանության համար արդեն իսկ ունի բավարար գործիքակազմ հենց խորհրդարանական կարգավիճակի բերումով։ Գլխավորը ցանկության առկայությունն է, որովհետև այն լինելու պարագայում գործիքակազմը բավարար է անգամ առանց պետական գաղտնիքի ամբողջական հասանելիության։ Պետական գաղտնիքի ամբողջական հասանելիությունից առաջ նախ պետք է ձևակերպել պետական կարևորագույն խնդիրների հանդեպ քաղաքական ամբողջական դիրքորոշում, ստանձնել խորհրդարանական ընդդիմության կարգավիճակից բխող ամբողջական քաղաքական պատասխանատվություն այդ դիրքորոշումների համար։ Դրանից հետո հազիվ թե լայնի մաստով որևէ բանի խանգարի, որևէ գաղտնիք։ Երեք վիրավորում ստացած եւ ծանր վիճակում գտնվող 6 զինծառայողների կյանքին վտանգ չի սպառնում, պաշտպանության նախարարությունը հայտնում է։ Երևան, դեկտեմբերի 11-24 նյուզը գրում է։ 3 դեկտեմբերի 10-ին վիրավորում ստացած եւ ծանր վիճակում գտնվող 6 զինծառայողների կյանքին վտանգ չի սպառնում, այս մասին news.am-ին հայտնում են Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունից։ Նշենք, որ եւս 2 զինծառայող էր վիրավորում ստացել, սակայն նրանցից մեկը թեթև, մյուսը միջին ծանրության վիրավորում էր ստացել։ Ավելի վաղ հայտնել էինք, որ դեկտեմբերի 10-ին Հայաստանի Հանրապետության Արևելյան ուղությամբ Գեղարքունիքի մարզ Ադրբեջանի զինված ստորաբաժանումների ձեռնարկած նախահարցակ գործողություններին դիմակայելու ընթացքում զոհվել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զորամասի ժամկետային զինծառայող Շարքային Վահե Վաղարշակի Մանասերյանը, ծնված 2002 թվականին։ Եվս 8 զինծառայող վիրավոր է, 6 զինծառայողի վիճակը գնահատվում է ծանր, մյուս 2-ինը համապատասխանաբար միջին և թեթև։ Հայաստանի Հանրապետության փոխվարչապետը կիսատ է թողել բանակցություններն ու վերադարձել Երևան։ Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը հրապարակ օրաթերթի տեղեկություններով Ադրբեջանի դիրքորոշման պատճառով կիսատ է թողել Սյունիքի ճանապարհների ապաշրջափակման հարցով բանակցություններն ու վերադարձել Հայաստան։ Ըստ այդմ Ադրբեջանի ներկայացուցիչն անսպասելի պայմաններ է առաջադրել, որոնք չեն բխում նոյեմբերի 26-ի Սոչիում Փաշինյան-Ալիև-Պուտին եռակողմ հանդիպման պայմանավորվածություններից։ Խոսքը դեկտեմբերի 1-ին Մոսկվայում տեղի ունեցած բանակցությունների մասին է, որոնց վերաբերյալ պարզվեց, կողմերին չի հաջողվել պայմանավորվածություններ ձեռք բերել։ Մոսկովյան հանդիպումից օրեր անց Ադրբեջանի նախագահը Գուբինսկի շրջանի բնակիչների հետ հանդիպման ժամանակ Հայաստանից պահանջել էր նշել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի բացման կոնկրետ ժամկետները։ Հայաստանի համար իսկապես անակնկալ է եղել ադրբեջանական իշխանությունների այդ հայտարարությունը։ Մինչև այժմ բոլոր քննարկումներն անցել են կառուցողական երկխոսության մթնոլորտում և մենք հույս ունենք, որ աշխատանքը կշարունակվի Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի ղեկավարների եռակողմ հայտարարություններում արտացոլված սկզբունքների շրջանակներում, ինչպես նաև համաձայնեցված նախորդ հանդիպումներում, ասել է Գրիգորյանը։ Ըստ փոխվարչապետի, հայկական կողմը կարծում էր, թե հաջողվել է փոխմբռնման հասնել երկաթուղային հաղորդակցության վերականգնման և ապաշրջափակման հարցում։ Կար նաև ըմբռնում, որ երկրները կպահպանեն ինքնիշխանությունը այն երթուղիների նկատմամբ, որոնք անցնում են իրենց տարածքով։ Այնուամենայնիվ, պաշտոնյան հույս է հայտնել, որ կողմերին դեռ կհաջողվի շարունակել աշխատանքը հիմնարար սկզբունքների շրջանակներում, որոնք արդեն համաձայնեցված են։